schimbă în acuța în mazul, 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 Իսկ հողամաս օրինական ձերանով գրանցված է եղել, որտեղ կան շատ հողօգտագործներ, ովքեր բոլորը պայմանագրերով, եթե պայմանագիր չի ունեցել մարդը, նրան ընդհանրապես ոչ մի պատասխան անգամ դիմումները, պատասխան վերադիմումներին ոչ անօրինական է, դուք իրավունք չեք ունեցել մշակել այդ հողամասը։ Իսկ ձերը օրինական որքան է կազմ տարածքը տարածքը 800 մետր է եղել օրինակը հիմա ես պահանջում եմ համապատասխան համարժեք հողամաս համարժեք վայրում դա մնացել է համարժեք եւ ինչ են պատասխանում ձեզ կառավարությունից բնականաբար մերժողական է պատասխանում ինչ հիմնավորումով են մերժում ասում են կոնկրետ իմ պահով ասեմ որ հողային չկա դեռ փոխադրություն կա դրամական փոխադրություն եւ բանենանում աշխատում են ինվեստորների հետ գնողների հետ արդեն այսինքն որոնց հետ բանակցություններ անցան առայժմ տեղում է